Ama son 3-4 aydır Türkiye dış politikasında bir değişiklik var gibi biraz daha. Վերջին 3-4 ամսում Թուրքիայի արտաքին քաղաքականության փոփոխություն է նկատվում։ Կարծես փորձում են համաձայնության գալ հարևան երկրների հետ։ Այս դրամատրությունը ոչ միայն Հայաստանի, այլ նաև Հունաստանի, Սիրիայի հետ հարաբերություններին է վերաբերում։ Թուրքիան տնտեսական խոր ճգնաժամ է ապրում եւ արտաքին դաշտում մի քանի համաձայնությունը փրկողակ կարող է լինել իշխանության համար։ Իհարկե մենք միշտ կողմ ենք Հայաստանի հետ բոլոր սահմանների շուտապույտ բացմանը, մարդկային առևտրային հարաբերությունների հաստատմանը։ Հույս ունենք, որ այս գործընթացում առաջընթաց կլինի։ Կարծում եմ, երկու կողմից էլ նման պահանջ կա։ Ոչ Թուրքիայի, ոչ Հայաստանի ժողովուրդը, ոչ տնտեսապես, ոչ էլ հոգեպես պատրաստ չէ եւս մեկ պատերազմի։ Եթե երկու կողմի քաղաքական գործիչները հաշվի առնեն ժողովրդի ցանկությունը, ապա հույս ունեմ, որ խաղաղության հաստատման ուղղությամբ քայլեր կձեռնարկեն։ Հայաստանի հökumette bu barış isteğini anlar ve buna uygun adımlar atar. Çok iyi olur. Sınırlar açılsın. Շատ լավ կլինի, եթե Թուրքիայի ու Հայաստանի հարաբերությունները կարգավորվեն, թող սահմանները բացվեն, խնդիրները սահմաններ փակելով չեն լուծվում։ Չեմ կարծում, որ ժողովուրդների միջև խնդիր կա։ Անհաշտությունը կառավարությունների իշխանությունների միջև է, իսկ ժողովուրդները եղբայրներ են։ Halklar kardeştir. Benim görüşüme göre iki ülke arasında dostane ilişkilerin kurulması gerekiyor. Կարծում եմ, երկու երկրների միջև պետք է բարեկամական հարաբերություններ հաստատվեն իրավունքի եւ հավասարության սկզբունքներով։ Հայաստանի եւ Թուրքիայի ժողովրդների միջև ճշնամություն չկա։ Անցյալում անցանկալի դեպքեր են պատահել։ Կարծում եմ, այսօր պետք է դասեր քաղենք պատմությունից եւ երկու ժողովրդների միջև բարեկամական հարաբերություններ հաստատել, տնտեսական, քաղաքական, հասարակական, մշակութային կապեր հաստատել։ Ինսանջա յաշամ իլիշիլերին կուրումասնա յանային դիշինջերին քսաջե ուննադր։ Ամա յանե Ամիսներ առաջ մեր արգոսնախարարը խոսել էր սահմանների բացման հավանականության մասին, կարևորելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Իմ կարծիքով սա է գլխավոր հարցը, քանի դեռ չի կատարվել այդ պայմանը, ոչ մի առաջընթաց չի լինի։ Անձամբ ես կողմ եմ սահմանների բացմանը։ Օսմանյան շրջանի ձիվեր հայերն ու թուրքերը եղբայրական ժողովուրդներ են եղել։ Սահմանների բացումը լավ կլինի եւ Հայաստանի, եւ Թուրքիայի համար։ Her zaman barıştan yanayız. Savaştan yana hiç kimse düşünmez yani. Մենք միշտ խաղաղության կողմնակից ենք, ոչ ոք պատերազմ չի ուզում, խաղաղությունը միշտ ավելի լավ է։ Թող սահմանները բացվեն, մենք էլ կգնանք, կգանք։ Այս թաղամասում շատ հայեր են ապրում, լավ մարդիկ են։ Մարդը մարդ է, կարևոր չէ հայ է թե մուսուլման։ İnsan bakımına bakmak lazım. Ermeni olmuş, Müslüman olmuş hiç fark etmiyor. Türkiye'nin Ermenistan ile Yaşadıkları bu son süreçteki Ես դրական եմ համարում, որ հատկապես պատերազմից հետո Հայաստանն ու Թուրքիան փորձում են երկխոսություն գտնել։ Ավելի վաղ պետք է ջանքեր գործադրվեին, սակայն այն ժամանակ կողմերը պատրաստ չէին եւ չկարողացան կյանքի կոչել։ Երկու մոտ հարևանները պետք է բացեն սահմանները եւ ինչ որ չափով հաղթահարեն ճշնամությունը, քանի որ այն խնդիրներ է ստեղծում ժողովուրդների միջև։ Սակայն փոքրինչ կասկածում եմ, որ Թուրքիան անկեղծ է իր խորոշման մեջ։ Թուրքիան սիրում է քաղաքական հնարքներ, կարճ ժամանակում փոխում է իր խոսքը։ Հիմա եթե չփոխի իր դրամադրվածությունը, Հայաստանն էլ պատրաստ լինի ու սահմանները բացվեն, երկու ժողովրդների հարաբերություններում դրական առաջընթաց կլինի։ Հակառակ դասնա օլումլու վիր գելիշմը օդուր դի դիշնյուրում։ Ինձ թվում է, մեր իշխանությունը մի քիչ զուգահեռ այլ իրականության մեջ է գտնվում եւ նման հարցերը քննարկելը կամ նման հարցերի շուրջ մտածելը ըստ իս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ երիտասարդ կարծում եմ, որ շատ վաղ է, քանի որ մենք ունենք ընթացիկ շատ լուրջ խնդիրներ լուծել, ոչ կան բազմաթիվ չգտնված զինվորներ, գերության մեջ գտնվող զինվորներ, որոնց մեջ անմիջական ներգրավվածություն ունի նաեւ Թուրքիան, եւ նման բարդ իրավիճակում սահմանին լարված իրավիճակը եւս իհարկե նման իրավիճակում քննարկել Թուրքիայի հետ հարաբերությունները բարելավելու նման հարցերը ըստ իս անմտություն է եւ բնականաբար բացական է վերաբերում այս փուլում, այս էտապում։ Բնականաբար ինչ որ մի օր, ինչ որ մի էտապի պետք է գան բանակցությունները եւ փորձեն գտնել ինչ որ համագործակցության եզրեր, վերջիվերջո իզոլացված չեն կարող հավերժ մնալ, բայց այս փուլում, այս էտապում չեմ կարողանում հասկանալ եւ չեմ կարողանում հասկանալ նաեւ իշխանությանը նման հայտարարություններ այս էտապում անելը։ Չէ, ես համաձայն չեմ այդ բանին, որ իրանք սահմանը բացել։ Հանգիստ խղճով ապրել հնարավոր չի իրանց հետ հարևանության դեպքում։ Այսքան զոհերը, որ մենք տվեցինք, ինչ խղճով կարանք իրանց հետ որպես հարևան ապրենք։ Միանշանակ համաձայն եմ։ Դե որովհետև ավելի կզարգանա Հայաստանի իմ կարծիքով, առևտուրը կշատանա Թուրքիայի հետ թեկուզ։ Չգիտեմ։ Նու, ճշնամությունը իմ կարծիքով ավելի լավ վերանա։
Ինչպես դրական արձակներ կան, բայց Էրդողանը միամի չի այս հարցը որ դրել է մեր հայերի ոնց սենց բացատրեմ։ Ուղղակի մեր գյուղատնտեսությունը կարող է դուժի։ Իստանբուլում շատ եմ եղել, գործով գնաց եկել եմ։ Գյուղատնտեսությունը տեղափոխով Հայաստանը գյուղացին ինչ պետք է անի։ Բայց իմ ասածը, եթե գյուղատնտեսությունը շտուժվի, կլի բյուջեն փող կգա, գումար կգա, այսպես եմ կարծում։ Երբ որ ուժեղանա, մենք մեր ասելիքը կարողանանք ասենք, տեղ հասցնենք, կարանք առև տուր անենք, ոնց որ արել ենք, տնտեսական հարաբերություններ կարանք անենք, հիմա ոչ, հիմա ոչ, ոչ, հարուր, երիցս ոչ։ Սահմանները եթե բացվի, ավելի վատ կլինի, ես դա Վրաստանի օրինակով եմ ասում, որովհետև նույն վրացիները այսօր բողոքում են թուրքերից, որ գրավել են ամեն ինչ իրանցն, անշարժ գույքը, օբյեկտները, տարածքները, ու իրանց մոտ վրացիները միայն աշխատում են որպես հավաքարար կամ մատուցող, ուրիշ ոչ մի բան։ Դա ռազմավարությունն է, ուզում է գրավի հենց խաղաղ ճանապարհով Հայաստանը, ես դա գիտեմ հաստատ, ոստակ, կարամ ասեմ, որ այդպես է լինելու է, իրանք իրանց դոլարով ու բիզնեսմեններին բերել են սենց, թե Հայաստանը գրավելու են ու վերջ։